փոխնացություններից հետո տեղի են ունենում քաղաքական իշխանության և նրանց միացած իրենց բնորոշման իրադարձ եպիսկոպոսների կողմից, չկա նախ մտավախություն, որ կարող են լինել բախումներ որպես իշխանության ղեկավար, դուք ինչ ասելիք ունեք այս առումով, և արդյոք այդ եպիսկոպոսները ձեր հետ հանդիպման ժամանակ նրանց ուղղորդել եք կազմակերպել այս հավաքը, որովհետև սա գրեթե նույնն է, ինչի մասին դուք էիք խոսել Էջմիածնում հոգևոր հավաք կազմակերպելու վերաբերյալ։ Շնորհակալություն։ Նախ բախումների որևէ հնարավորություն բացառում եմ, որովհետև Հայաստանի իրավապահ մարմինները ունեն բոլոր գործիքակազմը և հնարավորությունները սադրիչ գործելակերպով աչքի ընկնող բոլոր անձանց չեզոքացնելու օրենքով սահմանված կարգով։ Երկրորդը, Հայաստանյաց Առաքելական եկեղեցին պետք է պաշտպանել Կտրիչ Ներսիսյանից և Մայր Աթոռը զավթած մյուս աղանդավորների խմբից։ Ես արդեն իմ դիրքորոշումը ասել եմ, որ Կտրիչ Ներսիսյանը և նրա նեղ շրջապատը աղանդավորներ են, ովքեր զավթել են և եղծում են Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցու դավանանքը։ Հաջորդը՝ 10 եպիսկոպոսների գործողությունները ես չեմ ուղղորդում, բայց ողջունում եմ և աջակցում եմ։ Ես այս պահին նման անհրաժեշտություն և որոշում չեմ տեսնում և ուզում եմ ասել նաև մի բանի վրա հրավիրել ձեր ուշադրությունը։ 10 եպիսկոպոսները Էջմիածնի միաբաններ են, այսինքն Էջմիածնի վանական համալիրը իրենցն է և իրենք էլ Էջմիածնի վանական համալիրինն են։ Եվ հետևաբար նրանց կողմից հնչեցված հրավերը հավաքվելու Մայր Աթոռում բացարձակապես լեգիտիմ է, որովհետև դա ըստ էության իրենց միաբանությունն է, իրենց կեցավայրն է, և իրենք ունեն լեգիտիմություն իրենց հետևորդներին, և նրանք նաև թեմակալ առաջնորդներ են, իրենց թեմի հավատացյալներին, թեմերի հավատացյալներին հրավիրել։ Միջայլոց խոսքը գնում է, խոսքը Արարատյան թեմի առաջնորդի մասին է, Արմավիրի թեմի առաջնորդի մասին է, Արարատյան Մասյացոտն թեմի առաջնորդի մասին է, այսինքն իրենք ըստ էության գործում են իրենց թեմում։ Եվ այսպիսով նրանց գործողությունները լեգիտիմ են։ Հաջորդը, նաև շատ է հնչում, ես տեսա, որ նաև որոշակի հարցադրումներ են արվում, ինչն է կապում ինձ 10 եպիսկոպոսների հետ։ Միայն և միայն բացառապես օրակարգը Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցու նորոգման օրակարգը, և մի հարցում և էլի ուրիշ հարցերում մենք ունենք կոնսենսուս, որ այդ օրակարգը անհնար է իրականացնել առանց Կտրիչ Ներսիսյանի հեռացման Մայր Աթոռից։ Հաջորդը, ուզում եմ ասել նաև, ասում եմ որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ, մենք արդեն բավական երկար ժամանակ այդպես գործում ենք, բայց այդպես չենք հայտարարել, Կտրիչ Ներսիսյանի որևէ որոշում Հայաստանի Հանրապետությունը չի ընդունելու, որովհետև նրա կայացրած ցանկացած որոշում ոչ լեգիտիմ է։ Օրինակ, Տեր Արամ Ասատրյանը շարունակում է Հայաստանի Հանրապետության համար լինել Տեր Արամ Ասատրյան։ Եվ Կտրիչ Ներսիսյանի որոշումը նրան կարգալույծ անելու մասին մենք չենք ընդունել, և մենք շարունակում ենք Տեր Արամ Ասատրյանին, Տեր Թադեին, Տեր Տարոնին համարել գործող հոգևորական։ եւ էլի ուզում եմ կրկին, էլի եմ ասում, որովհետեւ այստեղ մենք պետք է հարցին ճիշտ մոտենանք։ Ինչ է տեղի ունենում եւ ինչի շուրջ է, որովհետեւ ամենատարբեր վարկածներ են առաջ քաշվում օրակարգի։ Իսկ ո՞րն է այդ օրակարգը։ Արդյոք ես ինձ կամ մյուսներին սուրբ եմ համարում այս օրակարգի մեջ։ Ոչ, բնականաբար, որովհետև ինչալուց եթե այդպես համարեինք, մենք սրբապղծություն կգործեինք, որովհետև ցանկացած քահանա պատարագի կարգը սկսելուց առաջ նախ իր մեղքերի խոստովանություն է անում եւ իր մեղքերի համար թողություն է խնդրում։ Այստեղ խնդիրն է նա, որ մենք բոլորս, ես էլ, 10 եպիսկոպոսներն էլ ընդունում ենք, որ մենք բոլորս մեղավոր ենք, այդ թվում Հայաստանյայց Առաքելական Սուրբ Եկեղեցու ճգնաժամի համար եւ պատասխանատու ենք այդ ճգնաժամը լուծելու համար։ Եւ այն, որ այսօրվա իրադարձությունը ինչի մասին է։ Այսօրվա իրադարձությունը նրա մասին է, որ Հայաստանյայց Առաքելական Սուրբ Եկեղեցում ճգնաժամ է, այլևս որևէ մեկը դա չի կարող ժխտել, եւ այդ ճգնաժամը պետք է հանգուցալուծվի։ Չի հանգուցալուծվելու այդ ճգնաժամը, քանի դեռ Կտրիչ Ներսիսյանը հեռացված չէ Մայր Աթոռից։ Այսօր կհեռացվի Մայր Աթոռից։ Ուրեմն ճգնաժամի հաղթահարման մեկնարկը կտրվի այսօր, վաղ կհեռա, բոլոր դեպքերում առաջի քայլը դա է։ Եվ սա նաև կոնսենսուսի հաջորդ կետն է մեր եւ 10 եպիսկոպոսների։ Եվ ես ասում եմ, ես նրան չեմ ուղղորդում եւ չեմ ուղղորդել։ Պատկերացնում եք, եպիսկոպոսների, արքեպիսկոպոսների, ես ով եմ, որ իրենց ուղղորդեմ, բայց ես նրանց աջակցում եմ։ Եվ նրանց հետ կիսում եմ, ոչ միայն նրանց հետ, հանրության հետ, հրապարակային ես կիսել եմ գաղափարներ եւ ուզում եմ նաև 10 եպիսկոպոսներին շնորհակալություն հայտնել իրենց խիզախության համար, որովհետեւ հեշտ չի անել այն, ինչ որ իրենք անում են։ Գուցե ինձ համար շատ ավելի հեշտ է այդ թեմաներով հանդես գալ, բայց իրենց համար տասնապատիկ ավելի դժվար է եւ դա պետքա գնահատանքի արժանանա, եւ ես աջակցում եմ եւ կաջակցեմ բոլոր հնարավոր օրինական եւ քրիստոնեական հավատքի, դավանանքի վրա հիմնված բոլոր միջոցներով։